Սուրբ Հոգու միակ գալու նպատակը այս երրորդ բարձրացնի Հիսուսի անունը։ Մինչև Սուրբ Հոգու աշխարհ գալը, որը խոստում էր Աստծուց, եկել էին մինչև այդ Հովհաննես Մկրտիչը։ Մեր կյանքի փրկության համար Աստված զոհեր շատ է արել։ Առաջինը ուղարկեց Հովհաննես Մկրտիչին ճանապարհ բացելու դեպի Հիսուսը, որ մարդիկ իմանան ճշմարտությունը, ապաշխարեն, թողնեն մեղքը։ Հովհաննես Մկրտիչին Հերովդեսի հրամանով մահացրին։ Կարծում էին, թե վերջացավ ամեն ինչ։ Հաջորդեց Հիսուսի գալը։ Հիսուսի գալով նա եկավ, կատարեց որ Աստծո կատարյալ կամքը։ Հիսուսով մարդիկ սկսեցին ողորմություն գտնել, բայց եւ Աստված ուզում էր, որ Իսրայելի ժողովուրդը ամբողջովին ընդունի իրան, որ ինքը դառնա միակ ազգը երկրի վրա, որ Իսրայել ազգով աշխարհը հավատքի դառնա, Իսրայելը իրան չարդարացրեց։ Աստված տեսնելով, որ իր ժողովուրդը Իսրայել ազգը, հերի ազգը չբարձրացրեց Տիրոջ անունը, Աստված նախանձի գրգռեց, բորբոքեց հեթանոսներին։ Շատ հետաքրքիր Աստծո ծրագիրն ու խորհուրդը հեթանոսներին արթնացնելու համար, որտեղ հերյան իր կոչումի մեջ չմնաց։ Երբ մենք էլ մեր կոչումի մեջ չենք մնում, Աստված մի ուրիշ տեղից արտոչում կվերցնի, երբ մենք չենք հավատարիմ մնում։ Եվ ինչ կատարվեց։ Մարդկության փրկության համար Աստված ունի մի կարևոր ծրագիր, ուղարկեց 3 ազնվորություն, որ երեքի մայից հետո պիտի կատարվեր ամենակարևորը։ Երբ Իսրայելը սովի մեջ էր գրված դատավորած գրքում, Իսրայելում տիրում էր բացառիկ սով, հավատքը մարել էր, կրակը մարել էր, Իսրայելը կարծես հետեր նահանջը եւ չէր երևում Աստծո փառքը ժողովուրդների մեջ։ Աստված ուղարկեց Հովհաննես Մկրտիչ, որին մերժեցին եւ սպանեցին, ժողովուրդը ընդունեց իրան Հերովդեսը վերացրեց, Աստված ուղարկեց իր որդուն, փրկիչը, որ մարդի համար իր կյանքը դրեց, մահացավ եւ Հիսուսը։ Եվ Աստված իր որդու մահը տեսնելով Գողգոթայի խաչի վրա, Աստված երեսը թեքեց իր որդուց եւ Հիսուսը աղաղակեց. Աստված իմ Աստված, ինչու զիս թողեցիր։ Կարծում էին, թե ամեն ինչը վերջացած է, բայց Աստված խոստում էր տվել Հիսուսին, խոստմունքի հոգին պիտի գար։ Ազնվորություն, որը պիտի կատարեր Հիսուսի թողած գործը։ Հիսուսը մարդկությանը մեղքից ազատեց, Հովհաննեսը ճանապարհ բացեց, Հիսուսը մարդկությանը փրկության ճանապարհ բացարեց, մեղք դառավ մարդկանց մեղքից ազատելու, հաբա ինչ պիտի աներ 4-րդ անձը Հովհաննես Սուրբ Հոգին։ Հիսուսն ասեց. ես կգնամ մխիթարիչ հոգին կուղարկեմ, այն հոգին, որը հայրը խոստում է տվել։ Այդ 3 անձնավորության դատավորած ժամանակ գնացին Մովաբի երկիրը, պղտության երկիր, որ պիղծ ժողովրդին փրկեն։ 3 անձնավորություն, հայրը, որդիները։ Եվ հայրը մահացավ Հովհաննեսը, մահացավ Հիսուսը, հայրն էլ երեսը թոքեց, մնաց մի հոգի, Նոեմին մնաց։ Այդ օրհնյալ կինը մնաց, որը նշանակում է հաճելի, որն է նրա գալու նպատակը, Սուրբ Հոգու գալու նպատակը, որն էր, որ մարդկանց խավարի ճամփից Հիսուսի այրունով գնված Հովհաննեսի միջոցով ճանապարհ բացված ժողովրդին ճշմարտություն կյանքը հաղորդի։ Սուրբ Հոգու գալու միակ նպատակն էր մարդկանց աշխատանք կատարի, վերափոխի ներաշխարհը, մարդու ներսում կառուցի աստվածային կյանքը, Հիսուսի բնությունը ձևավորի։ Սուրբ Հոգին, որը գրված է Հովհաննի ավետարանում հեսված, հետևյալ Հովհաննի ավետարանում գրված է եւ Հովհաննի թղթում, եւ այն օծությունը, որ դուք իր մեն ունեցիք, ձեր մեջ կմնա, ու պետք չէ որ մեկը ձեզից սովորեցնե, հապա ինչպես նույն օծությունը ձեզի կսովորեցնե ամեն բանի վրայով, եւ ճշմարիտ է ու սուտ չէ, ինչպես անիկա ձեզի սովորեցուց անոր մեջ կեցեք։ Մնում է մեր կողմը, սիրելի ժողովուրդ, մեր կողմը կա։ Հիսուսը մահացել է մեզ համար, մահացել է Հովհաննես Մկրտիչը, մնացել է երկիր մոլորակի վրա Սուրբ Հոգին։ Նրա միակ աշխատանքն է մոլորված, շեղված, ընկած, հուսահատված մարդկանց գնումը, բարիսամարացիներ, գնումը այն ընկած մարդիկ կարծելով, որ այս մարդը անհուսարդ են կմահանա, Սուրբ Հոգին նրա կողք կնա։ Նա եկել է մխիթարելու, նա եկել է խրատելու, նա եկել է ուղղություն ցույց տալու, հուսադրելու։ Այդպես էր կատարված։ Եվ գնացին այդ 3 ազնվորությունները, մահացան այդ 3-ը,
մնաց միայն Նոյեմին այդ հաճելի կինը եւ մնաց որ պիղծ ժողովրդից սերունդ բերի Մովաբացիներից սերունդ բերի որ Մովաբը ծնվել էր հոր եւ աղջիկների միջոցով Մովաբը ծնվել էր Ղովտի եւ իր աղջիկների սերունդով եւ գնաց Սուրբ Հոգին Նոյեմի հաճելի է նշանակում եւ աշխատա չկար Հովանե չկան երկու որդիները Քելոնը Մալոնը չկար հայրը մնացել էր միայն Նոյեմին այդ միակ կինը եւ այդ կինը երկու հարս ունեցավ մեկը հավատարիմ չգտնված դա խորհուրդ է հիմար կույսերի մեկը թողեց գնաց Նոյեմին բայց մեկը ասեց ուր որ գնաց հետդ կգամ ուր որ մահանաս հետդ կմահանամ ուր որ քուժորտիմ ժողովուրդն է դա այն ազնվորությունը որ լուրջ ուխտ է կատարել ապրի Աստծո հետ եթե մեր ուխտը մակերեսորեն է մենք ոչինչ չենք առնի մի հարսը թողեց գնաց Հիմար կույսերը գնացին անիմաստերի իրենց հավատքի կյանքը եթե մենք ապրում ենք այսօր եւ լուրջ չենք որոշել Նոյեմի մեր հետ աշխատանք չի կատարի մի տրտմեցեք Սուրբ Հոգին որով կնքվեցաք փրկություն օրվա համար մի մարեք Սուրբ Հոգին Սուրբ Հոգին մարում եւ տրտմեք երբ մենք անհաճելի ենք ապրում ոտնահարում ենք ավետարանը ոտնահարում ենք Հիսուսի թափած այրունը եւ մենք շարունակենք ադամական մեր կյանքով Աստծո նպատակն է որ լսենք Նոյեմին եւ Նոյեմին եւ տեսա որ հրուտը խելացի մի կին է որը տարիների ընթացքում պատրաստել էր միասին մտան Բեթլեհեմ երբ մրասին մտան Բեթլեհեմը շարժվեց երբ Հիսուսը Երուսաղեմ մտավ Երուսաղեմը շարժվեց այսօր մեր կյանքի մեջ Սուրբ Հոգին շարժում կատարում է թե սա է կարևոր հարցը մենք հիմա աղոտ պետք է անենք երբ Նոյեմին տեսա որ հրուտը լուրջ աղջիկ է լուրջ մարդ է իրար հետ մտան Բեթլեհեմ եւ գիտեք ուր տարավ այն արտը, որի ղեկավարն էր բոսը, մեր բոսը Հիսուսն է, նա է զորավոր առաջնորդը, որ իր հոգին տվել է մեր մեջ, եւ տարավ այդ արտը, եւ նա հրուտը ոչինչ չարեց առանց Նոյեմի խորհրդի, նա առանց Նոյեմի քաչ չէր կատարում, մենք այսօր Սուրբ Հոգով ենք առաջնորդում, Իրա խոսն են կատարում, իսկ իրա նպատակն է, որ մենք ավետարանին հնազանդվենք։ Ավետարանը լինի մեր ուղեցույցը, Սուրբ Հոգու աշխատանքը դա է, որ մենք հնազանդվենք ավետարանին, որ Աստծո կյանքը մեր մեջ բարձրանա։ Եվ Աստված ժողովուրդը իսկապես աշխարհին լույս աղ լինի։ Եվ գնաց այդ արտը, գնաց հնձվորների մոտը գնացին, որտեղ ցորեն էին, գարի էին քաղում, եւ հրուտը առանց Նոյեմի ոչ մի քաչ չէր կատարում, ամեն օր հաշվետու էր նա, ամեն օր հաշվետու էր Նոյեմին, իսկ Նոյեմին պատրաստել էր արդեն նրա փեսացուն բոսն էր, մեր փեսացուն Հիսուսն է, նա է մեր բոսը, բոս նշանակում է զորություն, եւ Նոյեմյան փորձաշատանքն էր հրուտը աճեց, եւ նա գնում էր ավետարանիչների հետևից, հունցքի ժամանակ սկզբից գարի հավաքեց, հետո ցորեն հավաքեց, հետո հասունացած ժամանակում արդեն պատրաստել էր Փեսային, եւ տեսա որ Նոյեմին տեսա որ հրուտը խելաց մի կին է ուղարկեց գնա նրա ոտերի տակը, նա արտի մեջը նա իր հունցքը կալսել է գնա նրա ոտերի տակը, սիրելի հոգի, դու գես գիշերին արտանում ես Հիսուսի ոտերի տակը, դու ծնկի գալիս աղոտ կես անում, թե քո համար ասպես թող մի քիչ էլ քնեմ, մի քիչ էլ ես անեմ, դու ոտերի տակ գնում ես երբ բոս արթնացավ, տեսավ իր ոտերի տակը մի աղջիկ, որը պարկած է, աղջիկս որու աղջիկն ես, ես Նոյեմի բերած հարսնացուն եմ, պիղծ ժողովրդի սերունդ եմ, ես Մովաբացի եմ, բայց հիմա Հիսուսն եմ, բոսն եմ ընդունել, սա է նպատակը Սուրբ Հոգու, որ մենք բոսի ոտերի տակ գնանք, ասել եւ նրան օրհնեց եւ տվեց եւ վերջում ամենակարևոր աշխատանքը նա գնա արդեն նրան խուրձեր էին տալիս ընձվորները երբ մենք հնազանդվենք օրդություն աղոթքով չի գալիս օրդություն ապրած կյանքով է գալիս եթե 1000 հոգի մարաղոթեն հոգու չկա ես պետք է մաքուր կյանք ապրեմ առանց մաքուր առանց ավետարանի կյանք ապրելու օրդություն գոյություն չունի պահից պահ կարող է օրդնվել մի խափիր ինքդ քեզ պետք է ապրես ավետարանի կյանքը դուք եք աշխարհի աղը դուք եք աշխարհի լույսը սա է ավետարանի հոգին եւ վերջնականապես Նոյեմին
Հրութին ուղարկեց Բոսին եւ ամուսնացան իրար հետ, բայց մինչեւ այդ մեկը կար, որին պետք է հրաժարվեր, Հրութը Նոյեմին հրաժարվեց, մեկը գնաց, միայն Բոսը։ Սա է քո կյանքիդ նպատակը, Բոսն է քո ուրախությունը, Հիսուսն է քո ուրախությունը, եթե այդպես է կվայրես։ Եվ դրանից հետո նա Բոսի հետ ամուսնանալուց հետո ունեցավ որդիներ, Նոյեմի Հրութը ունեցավ որդիներ, առաջի որդին իսկականից Եսեն էր, երկրորդ առաջին Օբեդը, երկրորդը Եսեն, երրորդը Դավիթը, որից է ծնվեց իր ծերունդից Հիսուսը։ Հիմա մենք պետք է կանգնենք, մեզ համար 3 անձ է մահացել է Հովհաննես Մկրտիչ, մահացել է Հիսուս, Հայրը երեսը թոքել է, մնացել է Սուրբ Հոգին երկրի վրա, նա պատրաստում է հարստացուն, շուտով փեստան գալու է։ Դու պատրաստում ես ով հարց ուղղիր քո հանդերձները, պատրաստվում ես փեսային դիմավորելու, աշխարհի հանդերձներով չես կարող դիմավորել, երկնային հանդերձներ պետք է յագնես։ Մեր ժամանակն է, որ մենք լրջանանք, վերջին ժամանակն է, աղոտ կարեք, որ Աստված անձրևներ ուղարկի, կանգնենք ոտքի, աղոտ կանենք եւ մեր սրտերը բացենք, մեր երկնային Բոսի առաջ, Սուրբ Հոգու նպատակն է մեզ Հիսուսի ոտերի տակը տանի։ Նայան փոշ նպատակը, որպեսզի իսկ Նոյեմին Սուրբ Հոգու խորհուրդն է, նա կատարեց այդ աշխատանքը։ Այսօր Սուրբ Հոգին անում է այդ աշխատանքը։ Բացենք մեր սրտերը, կոտրվենք Տիրոջ առաջ, լրջանանք, անլրջությունը մեզ կտանի կորուստի։ Լուրջ պիտի լինենք հոգևոր կյանքի մեջ եւ կոնկրետ որոշում պիտի կայացնենք։ Տերը թե եւ այսպես ասեց Ուդարակյանը, մրցենք այն հավատքի համար, որ անգամ մեզ հավատված է, վաղ այս հավատքը չենք ունենա, օրերը ժամանակները շացենք, կանք սրտները բացենք, աղաղակենք Տիրոջը տերներին եւ մեզ արթնացուր եւ հնազանդենք Սուրբ Հոգուն, մի տրտմեցնենք Սուրբ Հոգին, կանք աղոթքով Տիրոջ